Բաղազարյան, ինչ սպասելիք ձեր կան նախ խորհրդարանական ընդդիմությունից, դուք կարծում եք իրենք կգնան, հա, Նիկոլ Փաշինյանի իմպիչմենթ հայտնելու գործընթացով, հաշվի առնելով, որ խորհրդարանում ընդդիմադիրները պետական իշխանական խմբակցության հետ լավել աշխատում են։ Նայեք, մեր երկիրը որպես պետություն ունի սահմանադրական կարգ։ Այս սահմանադրական կարգը նա, որ մեր երկիրը խորհրդարանական պետություն է։ Խորհրդարանը ոչ թե ինքնա հաշվետու վարչապետին, այլ կառավարությունն է հաշվետու ազգային ժողովին։ Որպեսզի կառավարությունը աշխատի, պետք է ազգային ժողովը հաստատի նրա գործունեության ծրագիրը։ Հիմա 2021 թվականին ազգային ժողովը հաստատել է մի գործունեության ծրագիր, որի բովանդակությունից կառավարությունը շեղվել է։ Այսինքն այս դեպքում ոչ միայն ընդդիմությունը, այլ հենց իշխանական խմբակցությունը պետք է լինի նախաձեռնող, իրենց ընտրած վարչապետին ասեմ, որ դուք մեր կուսակցության նախընտրական ծրագրից, կառավարության գործնական ծրագրից շեղվել ես, որովհետև որ ասում են մենք ընտրություններում հաղթել ենք, ոչ թե պատկերացումները սխալ հասկանում են, ոչ թե Նիկոլ Փաշինյանն է հաղթել, այսինքն եթե ինչ-որ մեկն է քվեարկելա քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի օգտին, այսինքն իրանք մարդկանց ուրիշ բան են խոստացել, եւ հիմա եկել են ուրիշ բան են անում, սա խարդախություն է, սա խաբեյություն է, եւ եթե հիմա ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հաշիվ չի պահանջում իր կառավարը, դա չի նշանակում, որ ժողովուրդը չի կարա հաշիվ պահանջել։ Ի վերջո, մենք այս երկրի քաղաքացիներ ենք, մեր սահմանադրության երկրորդ հոդվածով ասում է, իշխանության տերը ժողովուրդն է, եւ չի կարելի այդ ժողովրդի իշխանությունը անհատի կամ խմբի կողմից հյուրասնել, դա հանցագործություն է։ Հիմա ասենք մենք պահանջում ենք, ասում ենք, որ իշխանությունը պիտի գործի օրենքի եւ դրամաբանության շրջանակներում, ու չի կարելի անընդհատ մարդկանց խաբել։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում է, մեր հարցադրումներից մեկն է, որ կա Ալմատայի հռչակագիր, չէ, այդ Ղարաբաղի հարցի խնդրումը, երբանից է ինքը դրա մասին սկսել խոսել, 2022 թվականից, չէ, ստորագրելով հոկտեմբերի 6-ի հայտը, ինքը Հայաստանի վարչապետ է դարը 2018 թվականի մայիսի 8-ից, 18 թվականի մայիսի 8-ից մինչև պատերազմ, չեմ ասում, մինչև 2022 թիվը, դա 2.5 տարի մոտարապես ժամանակա, դա մի սահմանադրական ժամկետի կեսն է պաշտոնավարման։ Հիմա հարց առաջանում, բա որ դու դարձել էր պետության ղեկավար, քեզ էլ հարցնում էին, ասում էին, ինչ ես բանակցում, ասում ես, ինչ ուզում եմ բանակցում եմ, ես իմ զրոյական կետից եմ տանում, չէ՞, սա դու ես ասել։ Բա եթե այդ ժամանակ դու գիտեիր կա Ալմատայի հռչակագիր, որով սահմաններ են ճանաչվել, սովետական միությունը ոնց է փլուզվել, ես իրա պատկեր, դու ո՞նց էիր մինչև 2020 թվականը, հիմա քո ելույթները հանի կարդա, բա դու ինչի մասին էիր խոսում։ 2020 թվականի պատերազմի ժամանակվա իրա կոչերը մի հատ հանեք, լսեք, դրանք բոլոր հրապարակի վրա են, ասում ասի սիրելի ժողովուրդ, ճիշտ է, մենք զորահավաք ենք հայտարել, կամավոր էլ եք գնացեք մեր հայրենիքը պաշտպանեք, այդ մեր սարդարապատն է, բա ինքը ասում է, ես եմ պատրաստ զովեմ հանուն այդ հայրենիքի, բա եթե կար Ալմատայի հռչակագիր, բա եթե դա Ադրբեջանը, բա ես մարդկանց դու տարել ես, դարձել ես նրանց մահվան պատճառը, դարձել ես նրանց ունես զրկման պատճառը, հիմա եկել ես դստել ես ուրիշ բան ես խոսում, փլուզվող աշխարհում ենք ապրում, հիմա բա այդ փլուզվող աշխարհում ամեն ինչը փլուզվում է, ամեն ինչը փոխվում է, բացի Իրանից, բանակում է, դա էս բոլոս կարան, ընդ որում այդ ամբողջ գործողություններն էլ այդ պատերազմի նախաձե ամենիշտ էլ իրանք գործողությունների հետևան։ Մենք շատ պարզ հարցադրումներ ենք անում, ասում ենք, մենք այս երկրի քաղաքացի ենք, մեր սահմանադրության մեջ գրված է Հայաստանի տարածքի ցանկացած փոփոխություն կարա լինի բացառապես հանրակրկիտ միջոցով, թե ինչ բանը Հայաստանի տարածք նկարագրված է վարչատարածքային բաժանմասին օրենքում, հիմա եթե հանրակրկիտ չի եղել, ժողովուրդը իրան համաձայնություն չի տվել, ինքը ասում է գոյություն ունի անկլավներ, եւ մենք այդ անկլավները պատրաստ ենք քննարկել, չէ՞, համաձայնություն տվեցին նոյեմբերի 30-ին սահմանային հանձնաժողով պիտի հանդիպի, հիմա մեր անկլավ հասկացություն սահմանադրության որևէ օրենքում գրած չի, եթե այդպես բան չկա, քեզ ո՞վ է իրավունք տվել, որ դու գնաս մեր երկրի տարածքները մենակ առանց որևէ մեկի այդ համաձայնեցնելու հանձնես մի ուրիշին։ Ես նոր քիչ առաջ այդ օրինակն էի բերում, ես եղել եմ Վայոց Զորի մարզպետ, այդ նույն բանն է, որ ես գնայի կանգնեի, ասի գիտեք ինչ, Խաչի գյուղը մերը չի, Խնձորուտ, Բարձունի, Սերսը, դրանք սահմանամերձ գյուղեր են, պրոբլեմներով, պատկերացրու եք ինչքան երջանիկ կլինի մեր կյանքը, եթե Վայոց Զորը մնա, մենակ Եղեգնաձորը, Եղեգնաձոր Արենին, ես եք ինչ չէին ասի, խո դու ապուշ ես, չէ, քեզ նշանը դու ընդամենը մարս պետ ես, հանրային ծառայող, որը պարտավոր է իր լիազորությունների շրջանակում ծառայություններ մատուցի այդ ժողովրդին, այդ պետության, ինքը խո դրա համար չի, որ գա այդ երկիր, այդ որին պիտի ծառայի, տանի ժողովրդին դարձնի մահվան
o քցի մահվան ճանկերի մեջ, ինքն էլ նստի գո երջանիկ աշխատավարձը բարձրացնի, նոր ծառայական մեքենա առնի, գա Երևանում տուն առնի իր համար։ Դες բանխո չի կարա լինի։ Դու պարտավոր ես ծառայես, չէ՞ քո ժողովրդին։ Հիմա սրաննա։ Հիմա իմպիչմենտի սպաս, դա ասում եմ, օրինական դրամա, դա ոչ թե իմպիչմենտը ընդդիմության մենաշնորնա, այլ ցանկացած падգամավորի։ Այսօր մի падգամավոր կարա այդ գործընթացը սկսի։ Մեկը, մեր սահմանադրությունը չի ասում, անպայման պետք է ընդդիմությունը նախաձեռնի։ Սահմանադրության պահանջը հետեւյալն է, ասում է, այսքան ստորագրության առկայության դեպքում կարող է դրվի քվյալ, կարող է դու նույնիսկ նվազագույնից ավել ստորագրություն ունենաս, բայց հենց չդնես քվյարկության։ Հիմա մենք ինչ ենք ասում մեր падգամավորին, ասում ենք դուք պարտավոր եք սկսեք, որովհետև հայերենում վստահություն եւ անվստահություն հասկացությունները դրանք հականիշներ են։ Այսինքն, եթե падգամավորներից մի падգամավոր իրավունք ունի անվստահություն հայտնի, եւ ինքը իր իրավունքից չի օգտվում, ինքը նշանակում է ինքը վստահություն է հայտնում։ Պետք է լինի դրա համար ինչ-որ միջավայր, համապատասխան։ Այո, կլինի։ Հիմա այդ միջավայրը ո՞նց է ձևավորում։ Հանրային աջակցությամբ, չէ՞։ Հիմա մենք ասում ենք հանրության աջակցությունը լինի։ Ինչին լինի հանրության աջակցությունը։ Մի մարդ ո՞վ գիտի ուտել։ Ո՞նց Николай!